Այսօր սեպտեմբերի 3-ին Եռաբլուր զինվորական պանթեոնում հողին հանձնեցին պետական և ռազմական նշանավոր գործիչ ՀՀ զինված ուժերի կայացման առաջամարտիկ գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբալթյանի դին։ Գեներալ գնդապետը պարգևատրվել է բազմաթիվ շքանշաններով, իսկ 2001-ին նրան շնորվել է Երևանի պատվավոր քաղաքացու կոչում։Որտեղ ժամանակին բացվել է գեներալ գնդապետի անվան ռազմական փառքի սրահը։ Կրթօջախ նիրխորին ցավակցությունն է հայտնում Գուրգեն Դալիբալթյանի հարազատներին, մեծ հայի և հայրենասիրի։